Acaba Ürgünüm bilir Guillermo. mi? Nedir? Rezerv Sesini arıyordum, çıkarmamaya dokinz çek çalışıyorum. azatel. Ayo, ayo. Bătiți vă Ce roșolem ce că ce s-a în ce ortal. ce Doi revi ce și-a tarvat ce să ce s-a spălor de epcheriță. Voci. Ies Nu la arvat cem. Zer haire bolor harțele carcavorele. Uzmem așhatel. Uren gânum. Anas ne buja ca în kentron. Iscapes? Ayo, bătiți vă îndă ies cem. Letiția e nișuvas? Șatlef. Ինստեղում է ես հարազատ հոգի եմ գտել։ Ես այդպիսի անձնավորության վաղուց էի փնտրում, որպեսզի կիսեի նրա հետ իմ սերը կենդանիների նկատմամբ։ Конечно, если ты не хочешь сказать мне то, что я хочу услышать, пожалуйста, Вилли. Por favor. Пожалуйста. Por favor. Пожалуйста. Sí? Да. Fíjese мне нужно кое-что попросить. Por favor. Пожалуйста. Ключи от машины. Поехали. Այստեղ օգտագործեք եւ ամեն ինչ լավ կլինի. Լավ է տնորեն լինել։ Կարող ես տուն գնել, երբ ուզում ես։ Ճիշտ է։ Ողջույն։ Ինչպե՞ս եք ձեզ զգում։ Լավ, լավ, շնորհակալ եմ։ Լավ է։ Գնանք։ Արայժմ, շուտով կհանդիպենք։ Չես ասում սա իմ տանը վերջացնենք։ Ոչ, չգիտեմ։ Մենք դեռ նոր ենք ծանոթացել։ Ես երբեք այսպիսի բան չեմ արել։ Եվ հետո չեմ ուզում մաչելի կնոջ տպավորություն գործել։ Դու էլ ուրիշ բան չմտածես։ Ես էլ մաչելի չեմ։ Դու ինձ այնքան ես դուր գալիս, իսկապես։ Բայց ես մի շապատից ամուսնանում եմ։ Ինձ այդպիսի բաներ մի ասա։ Նավարոն, նա մի շապատից ամուսնանում է։ Արի մի լավ նվեր մտածենք քո համար։ Սկսենք աղջիկների երեկույթից։ Գրանք։ Ոչ, ոչ։ Ամեն ինչ շատ ավելի լուրջ է։ Ես առաջին անգամ եմ ուրիշ տղամարդու հետ հանդիպում։ Ես ամուսնանում եմ իմ առաջին եւ միակ փեսացուի, իմ առաջին սիրո հետ։ Մենք 15 տարեկանից միասին ենք։ Մենք այդ օրն առաջին անգամ սիրով զբաղվեցինք եւ էլ երբեք չենք բաժանվել։ Գնանք։ Մենք պետք է օգտվենք փեսացույթ բացակայությունից։ Մենք քո ամուսնանալուց հետո էլ կարող ենք հանդիպել։ Ոչ, սպասիր։ Ինչ եղավ։ Դու չես լսում ինձ, չէ՞։ Ես ասացի, որ ամուսնանում եմ այն միակ տղամարդու հետ, որի հետ երբևէ եղել եմ։ Ես 15 տարեկանից սիրում եմ նրան։ Այո, այո։ Շատ լավ գիտեմ։ Իմ առաջին ու կերքոտ սերն էլ այդ տարիքում եղել։ Իսկապես։ Նրա անունը Սեմիր։ Նա ինձ համար շատ թանկ էր, բայց դրանից հետո ես նրան էլ երբեք չտեսա, բայց ես նրան չեմ մոռացել։ Իսկ ինչու նրան չես փնտրել։ Եթե նա այդքան կարևոր էր քեզ համար, ինչու նրան չես փնտրել։ Դուք ընդհանուր ընկերներ չունեք, ինտերնետ չկա։ Ես հաճախ եմ մտածել նրա հետ կապվելու մասին, բայց երբեք չեմ փնտրել։ Չգիտեմ ինչու, չգիտեմ։ Երևի ես ուզում եմ նրան համարել ամենակարևոր կինն իմ կյանքում եւ խուսափում եմ գեղեցիկ հուշերը փչացնելուց։ Երբեմն իրականությունը հիշողություններից ավելի լավն է լինում։ Ներկան էլ անցյալից։ Լետիսիա, այնպիսի բան չանես, որի համար հետո զղջաս գեղեցկուհի։ Նավարո։ Նավարո։ Խնդրում եմ։ Տուն տար օրիորդին։ Արդեն ուշ է։ Ուշադիր ինձ լսիր։ Ամեն ինչ հոյակապ էր, քանի կար։ Մնա այդպես գեղեցիկ։ Ներս արի։ Ներեցեք, ուզում եմ ձեզ տեղյակ պահել, որ ձեր ընկերուհին տեղ հասցվեց, ողջի վարողջ։ Հրաշալի է։ Կուզես։ Ոչ, շնորհակալություն։ Ինչու ես ինձ այդպես նայում։ Ես ինչ-որ անհասկանալի էակ եմ։
Ես զարմացած եմ, որ դուք այդ կնոջը բաց թողեցիք։ Դուք ոչ մեկին բաց չեք թողնում։ Նա ինձ ուշքի բերեց, երբ սկսեց փեսացուի մասին խոսել։ Դա խանձ չէր։ Նա սկսեց պատմել իր սիրո մասին 15 տարեկանում, և ես հուշերի գիրկն ընկա։ Ինչո՞ւ։ Այդ տարիքում զգացած սերը էլ երբեք չես կարող զգալ։ Այո, 15 տարեկանում, Նավարրո։ Ես նրան էլ երբեք չտեսամ։ Երբեք։ Գուցե դրա համար էլ նրան չեմ մոռացել։ Ես մինչև հիմա սիրում եմ նրան։ Եթե նա հիմա կանգնած լիներ իմ առաջ, ես նրան երևի չէի ճանաչի։ Նավարրո։